համարում կորեկտ որևէ բան այս պահին ասել, որովհետև քննարկումների արդյունքում տարբեր բաներ են հայտ գալիս, տարբեր pro cons, տարբեր դիրքորոշում ունեն, այնպես որ ամեն ինչ քննարկման ենթակա է։ Ակնհայտ է, որ Լուսավոր Հայաստանը դեմ է ազատության հրապարակ գնալու։ Ես չգիտեմ ակնհայտները ինչպես է եզրակացնում, ես շեշտում եմ բառացի։ Քննարկման կան տարբերակներ, որոնց վերջնական եզրակացության ու որոշման չեն գիտեն, այդքանը։ Մենք ճանապարհային քարտեզը շատ մանրակրկիտ ենք քննարկում և բնականաբար մեր քննարկումները շատ շահագրգիռ քննարկումներ են և ամեն դետալը, նրբությունը և այլն շատ բուռն քննարկման առարկա է դառնում։ Գիտեք, որ Սեղանին կա ճանապարհային քարտեզ և այդ քարտեզի շուրջ կան նաև առաջարկներ, և մենք հիմա որոշեցինք այնուամենայնիվ վերջնական որոշումից առաջ այդ առաջարկները քննարկել, որովհետև նաև նոր առաջարկներ կան, որպեսզի կարողանանք ի վերջո գալ վերջնական եզրակացության։ Նոր կա ժամանակացույց, նոր կա մեթոդ, նոր կա ճանապարհային քարտեզ ենք, չէ՞ ասում։ Երբ որ ասում ենք ճանապարհային քարտեզ, մի ճանապարհային քարտեզը կարա ասի ավանով գնանք, մյուս ճանապարհային քարտեզը կարա ասի զեյթունով գնանք, յուր ճանապարհային քարտեզը կարա ասի ընդհանրապես նորք մարաշով ու նոր նորքի զանգվածով գնանք։ Հիմա մենք ոչ թե տարաձայնություններն ենք քննարկում, թե ինչի մասին են, այլ քննարկում ենք տարաձայնությունները հաղթահարելու հարցը և փորձում ենք այնտեղ, որտեղ կա տար ընթերցում, փորձել գալ ընդհանուր հայտարարի։ 1-2 օրվա ընթացքում ես կարծում եմ, որ այո, մենք պետք է շատ արագ հայտարարի գանք, քանի որ 1-2 օրվա ընթացքում ես նկատի ունեի այսօրվա քննարկումը նաև, բայց քանի որ այսօրվա քննարկման արդյունքում նոր առաջարկներ հնչեցին, կարծում եմ այդ առաջարկները պետք է պատշաճ ձևով քննարկվեն։